Այսօրվա տոնի սրճանակներում կարևոր է արժևորել նախ եւ առաջ Քրիստոսի իբրև մեր հավատքի զորագրի բանակի հրամանատար լինելով անդերձ իր փրկչական դեր ամեն մի հոգևոր զինվորի կյանքում, որն է ամեն քրիստոնյա։ Մեր բանակի ամեն մի զինվոր լինելով հայրենիքի պաշտպան, լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, նաև Քրիստոսին հավատացող անձ է։ Եվ պատահական չէ, որ հայոց պատմության մեջ մենք ունենք բազմաթիվ դեպքեր, երբ հաղթանակը ոչ թե ուղղակի թվաքանակի վրա, շատության վրա է հիմնված եղել, ոչ թե զենքի հզորության, ոչ թե խարդախության, այլ հավատքի, քաջության, մեկի նկատմամբ սիրո եւ հայրական նվիրվածության եւ այդ ամենի արդյունքում Աստծո օգնականության արդյունքում է, որ տեղի ունեցել հոգևոր այն մեծ հաղթանակը, որը մենք իբրև այդպեսին նշում ենք հայոց ազգի պահպանման եւ անկախ պետականության ձևավորման այս գեղեցիկ տարեդարձը։ Չկա այդպեսի բանակ, որտեղ անթերի։ Երբեք չի եղել աշխարհի որևէ պետություն վարչակարգ, որը կատարյալ լինի։ Դրախտն ի վերջո երկրի վրա չէ։ Մարդկային հասարակարգի տեսքով չէ, այլ ինչպես Պողոս Արաքյալն ասում, դա ուտելիք եւ խմելիք չէ։ Հետևաբար մենք պետք է այս ամենի մեջ հասկանանք, որ լինելով այս աշխարհի վրա ապրող մարդիկ մենք ճամփորդն ենք այստեղ, պանդուխտ ենք այստեղ այն հոգևոր հայրենիքի, որին բոլորս գնալու ենք միանալ, բայց Աստված մեզ այս հայրենիքը տվել է իբրև ժառանգություն, իբրև սրբազան մասունք եւ մեզ պատասխանատվության կոչ կար։ Եվ հիմա, երբ Հայաստանում ապրող մի հայ թորքում զինվորը, հայոց բանակի տոնը դա ուղղակի զինվորական կյանք ապրած մարդկանց կամ այս պահին զինվորական վիճակում եղած մարդկանց տոնը չէ։ Ինչպես իմ բանակի ընկերները զանգեցին, ասենք ինչ շնորհավորեցին, մեր տոնը շնորհավորեցին։ Սա Հայաստանում ապրող ամեն մի հայ տոնը է, որովհետև Հայաստանում ապրող մի հայ զինվոր իր ապրածով պայքար է, իր ապրածով ինքը հստակ ցույց է տալիս, որ ես այս դժվարություններն հանձն եմ առնում, բայց սա իմ ողն է, որի վրա ես անում եմ կանգնած։ Գիտեք, որ բանակի ներքին ամբողջ ողնաշարը կազմում է պատվո վարքականունի այն բարոյական ողնաշարը, որը ամեն մեկի երթման արարողությամբ որդեգրվում է այդ մարդու կենցաղում։ Քրիստոնեությունը մեզ տալիս է այդ կարևոր սկզբունքը։ Երբեք ու երբեք կյանքը, սեփական կյանքը, չդիտել ամեն ինչից վեր եւ ասել, չկա այդպիսի բան, որից ավելի բարձր իմ կյանքը չդնեմ։ Նստեմ հետաքրքիր խոսք ասում։ 7 անգամ ավելի վատթար է այն մարդը, որը պատրաստ է ամեն գնով իր կյանքը փրկել։ Որտեւ ասում են կամ բաներ, որոնք կյանքից թանկ են։ Կամ բաներ, որոնք կյանքից վեր են։ Եթե այդպես լիներ, Քրիստոս չէր ինքնազոհաբերվի մեզ համար։ Եթե այդպես լիներ, սրբերից շատերը Աստծո համար չէին հանձնարնի նահատակություն։ Եթե այդպես լիներ, մեր ծնողները մեզ համար գիշեր-ցերեկ չէին խառնի եւ մեզ հոգ տանեին։ Դա էլ է նահատակության տեսակ, դա էլ է զինվորության տեսակ, ինչպես որ արթուն դիտակետում է լինում, այդպես էլ մայրն է սնարի մոտ։ Այդ կերպ հիմա մենք էլ այս պահին հոգևոր դիտակետում ամեն մի եկեղեցի հոգևոր դիրք է, կարևոր բարձունք է, որտեղից այնպես ինչպես թշնամու տարածքն է սսկում եւ չես թողնում թշնամին ներսի, խրամատում կանգնած զինվոր կա, որ ամեն պահի է աչալուրջ հետևում է, սա էլ մեր խրամատ։ Եվ ինքը պակաս կարևոր խրամատ չէ, որովհետև սահմանի վրա կանգնած ամեն մի զինվորի համար կարևոր այն աղոթքը, որ մենք անում ենք իրենց թիկունքին։ Եվ իրենցից ամեն մեկի համար կարևոր այն սրբությունը, որի պահպանությունը մենք այսօր ենք անում։ Իրենք զենքով մենք դա չենք պահել։ Եթե այս եկեղեցին ոչ ոք չմտնի, այստեղ ոչինչ տեղի չունենա, ինքը քանդվելու է, ինքը լքված է լինելու։ Եվ հետևաբար այն տունը, որտեղ մարդ չի բնակվում, այդ տունը պահպանելու պետք չի ունենում։ Իսկ թիկունքում զգալ սրբությունները, եկեղեցիները, ընտանիքները, տները, մեր հողը, այս կարևոր ուժ է ամեն մի զինվորի համար։ Հետևաբար այսօր մեր բոլորիս տոնն է, որտեղ մենք Քրիստոսի բանակի զինվորներ ենք։
Այն բոլոր զինվորները, որոնք կանգնած են հայոց բանակի բոլոր դիրքերում, իրենք են Քրիստոսի զինվորներ, իրենք երկակի զինվորներ, կրկնակի զինվորներ, որտեղ եւ աշխարհիկ եւ հոգեվոր ծառայության են կանչված։ Հետևաբար պիտի բոլորը մեր աղոթքում իրենց հիշելով հանդերձ խաղաղություն ասել այս երկրում, որովհետեւ Աստված խաղաղության Աստված է, ոչ խռովության։ Աստված եկավ այս աշխարհի վրա խաղաղություն հաստատել, եւ դա ցանկացավ որ բոլոր ազգերին։ Եթե որևէ մի մարդ, որևէ ազգ դա դեռ չի հասկանում, դա չի նշանակում որ խաղաղությունը չպիտի հաստատվի։ Դա դեռ չի նշանակում որ Քրիստոսի խոսքը չի կատարվել եւ այսպես թե այնպես դուրս է գալիս որ Աստվածաշնչյան խոսքը կիսակատարած։ Իրականության մեջ Աստծո ամեն մի օրը մեզ համար հնարավորություն է դարձի գալու։ Պետք է մենք ակամա թե կամավոր կերպով, գիտակցաբար թե անգիտակից հաճախ դառնում ենք Աստծո խոսքի տարածողը այն մարդկանց մոտ, ովքեր գուցե Աստծուն ատելու լինեն, բայց իրենք չգիտակցելով դուրսեն ասում։ Այն բոլոր ազգերն են, որոնք որ ներքին ատելության մեջ կարող են խտացնել ամբողջ իրենց հայրենասիրությունը, մի օր ճգնաժամում են։ Եվ ինչպես Արցախյան հերոսամարտի լեգենդար դեմքերից Լեոնիդ Ասգալդյանն է ասում, Արցախը կարևոր կետ է։ Ով կորցրեց դա, ուրեմն ինքը թատերաբեմից վերանում։ Հայաստանը կորցրեց, կվերանա Հայաստանը։ Ադրբեջանը կորցրեց, Ադրբեջանն է վերանալու։ Արցախը հաղթատուղթ է։ Արցախը ուղղակի պարզ տարածք չէ։ Եվ հետևաբար հայկական բանակի հետ մենք նշում ենք, չպիտի ուղղակի ասենք 25 տարվա բանակը։ Մենք պիտի հիշենք, որ հայկական բանակը աշխարհազորն է։ Իսկ այդ աշխարհազորը երբեք չի դադարել բանակներից։ Հետևաբար մեր բանակը միշտ եղել է։ Մեր բանակը այնքան ժամանակ կա, քանի կա հայ ազգ։ Քանի երկու հայ կան, ուրեմն իրենք ստեղծեն հայոց բանակը։ Այս ես չեմ ասում։ Ինձանից առաջ ավելի խելացին են ասել։ Ուզենամ, որ մենք սրա մեջ տեսնենք այն գեղեցիկ, երազական, բայց նաև իրականանալի այն հեռանկարը, որ ամեն մի զինվոր, զորավար տեսել եւ մյուսի մեջ փորձել է դնել այդ հայրենասիրության կայծով ասելով դուք երկուսդ անգամ կարող եք մեծ գործ անել։ Հետևաբար սա նմանվում է Քրիստոսի խոսքին, երբ միաբանվում ենք երկու կամ երեք հոգի ինքն այնտեղ է, մենք ընտանիքի ամենափոքր մոդելը երկու հոգին է։ Մենք բոլորս Քրիստոսի ընտանիքն ենք։ Մեր հավատի զորավարը Քրիստոսը եւ մենք հավատքի զինվորներ։ Հետևաբար, երբ մենք քրիստոնյա դարձանք, մեր ազգից հոգևոր զինվորության վերարժևորում տեղ ունեցավ։ Դրա համար այլևս չկա կին տղամարդ, բանական թե աշխարհական, մտավորական թե գյուղացի, բոլորը դառնում են իբրև ազգ, իբրև զորք, աշխարհազորային մաս եւ նաեւ եկեղեցում իբրև Քրիստոսի բանակ, անկախ տարիքային, չգիտեմ, սեռային պատկանելություններից։ Հետևաբար մենք բոլորս մեկ ենք Քրիստոսով։ Հետևաբար այնտեղ կանգնող տղաները մեր իմաստն են։ Մենք էլ խոնարհվում ենք այն տղաների առաջ, ովքեր իրենց այդ կանգնելը մինչև վերջ հավատարմություն ցույց տվեցին նահատակության պատրաստականությամբ։ Ես վստահ եմ, որ ապրիլյան սրճանի զոհված տղաների շատերը սրբության պսակով են Աստծո մոտ եւ մեզ համար բարեփոխ։ Այնպես ինչպես մենք Սողոմոնի իմաստության մեջ կարդում եւ ասում ենք, շատերը կմտածեն, թե նրանք Կորան, բայց նրանք Աստծո մոտ են, արդարների հոգիներն Աստծո մոտ են։ Եվ շատերը պիտի տեսնեն ասեն, բայց մենք սխալվել ենք պաստոր։ Այո, նրանք ովքեր չեն հավատա, որ կա անմահությանը, նրանք ովքեր չեն հավատա, որ կյանքից ավելի թանկ բաներ կան, իրենք մի օր տեսնելու եւ ասել են, մենք սխալվել ենք։ Ուրեմն փառք Աստծուն, որ կարող է մեզ բարձրացնել, որ մեր մահվան մեջ անգամ կարող է փառավորում դնել, ինչպես Պետրոս առաքյալին Քրիստոս ասաց, ցույց տալով թե ինչ մահով պիտի փառավորի, ինչպես ավետարանիչն է նշում։ Հետևաբար մահ կա, որ փառավորման տեսակ։ Եվ նզդեից էլ մի խոսք ասեմ, որտեղ կանոնայի զավակ է հաճախի դեպքում մեջ դրան, ասում եմ մահը քաջելի անմահության տեսակ է, հարության տեսակ է, որովհետև ոնց որ Քրիստոս իր մահվան եւ հարությամբ շատերի համար ճանաչելի դարձավ, այդ կերպ շատ մարդիկ իրենց մահով ավելի հայտնի են դառնում, քան կենդանիները։ Եվ դա դառնում է իրենց հարությունը այն մարդկանց սրտերում, ովքեր երբևէ իրենց մասին կլսեն։ Եվ հետևաբար կուզենամ, որ մեր խոնարհման հանդերձ իրենց համար աղոթք անեն եւ ասենք Տեր, իրենցից շատերը թերևս հավատքի մեջ շատ զորավոր չէին,
բայց զորավոր ենք սիրո մեջ։ Զորավոր են հայրենասիրության, մեզ սիրելու մեջ։ Թող դա քեզ մոտ իբրև քեզ սիրել արտահայտվի, որովհետև դու իսկ ասացիր, եթե սիրեք իրար, դրանից կճանաչվի, որ ինձ եք սիրում։ Այլապես եթե ասեք, որ ինձ սիրում եք, Աստծուն սիրում եք, բայց չսիրեք իրար, անիմաստ կլինեցեք, մեռած կլինեցեք։ Իրենցից շատեր այս բառերը չիմանալով սիրեցին իրար, սիրեցին մեզ, իրենց նմանին, իրենց եղբորը առավել քան իրենց անձը, դրանով ցույց տալով, որ Աստված իրենց մեջ է։ Դա բաղություն իրենց օգին է։ Եվ հայոց բանակի ապագան հայլում դարձնեն մեր փոքր կամ մեծ ներդրումով, ասելով, որ մենք քո զինվորն ենք, ինչքանով որ կամ, կին թե տղամանց, ինչ աշխատանքի մեջ որ լինեն։ Եվ եթե Աստված է որ կամ, ինչ-որ ծայրահեղ բաների միևնույն է, բոլորս էլ մեր պիտի կանգնենք եւ ասենք, այո, սա իմ հողն է, որի համար ես պատրաստ եմ։ Իբրև Աստծո ստացած ժառանգություն մինչև վերջտեր կանգնելու եւ եթե պետք է արյան գնով սա պահպանել։ Դե որ արյան գնով պահպանած մարդկանց առած հիշատակ խոնարհում խումբ եւ օրհնություն։ Եվ փառք այն բանակին, ով պիտի խաչը, այնն Աշոտ երկած թագավորի պես զորավոր թագավորի խաչափայտի մասունքով խաչը պիտի իր դիմացից պահած առաջ գնա։ Եվ վստահ եմ, նոր հաղթանակներ ունենա, որոնք Աստված պիտի իր համար պատրաստի, որովհետև երբեք չի ամաչինա, ով հույս Աստծո վրա դրեց։ Եվ միասին ուղղակի մի կարճ դոկրոց եւ ոդկանգության աղոթք ասենք մեր բոլոր տղաների համար, իսկ վաղ նաև պատարագից հետո մենք կաղոթենք մեր պետության համար, մեր զինվորության, մեր հայրենիքի ավելի ամուր լինելու։ Մենք հանրապետական մաղթանք